Տասը միջազգային ընկերություններ աշխատուժի որոնումներ են սկսել Գյումրիում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում եւ խոսք է գնում 100 աշխատատեղի առաջարկի մասին։ Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալությունը Գյումրիի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնի հետ համատեղ աշխատուժի հմտությունների եւ բիզնեսի զարգացման ընդլայնման մեթոդներ են ուսուցանում։ 9 ամսյա վերապատրաստումներից հետո Գյումրեցի մասնագետներին հնարավորություն կտրվի աշխատանքի հասնել միջազգային կազմակերպությունների հայաստանյան մասնաճյուղերում։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում Գյումրին ինչ հեռանկարներով է ապրում, կամ արդյոք տեխնոքաղաքի գաղափարը մինչև վերջ տանելու միտումներն են մեծ։ Ծրագրի ղեկավարները այս հարցում միանշանակ վստահ են խոսում, միայն նրանց համար համապատասխան մասնագետներով համալրումն է խնդիր։ Միջազգային 10 ընկերություն հիմա հետաքրքրված է տեղի աշխատուժով, գործ են առաջարկում, այդ նպատակին արագացված 10 ընտասներ են անցկացնում ու աշխատանքի տեղավորման հնարավորություն են ընձեռում, մնացածը մասնակիցների ընտրությանն է թողնված։ Աշխատուժի պակաս կա, էլի կվալիֆիկացված, բայց ուժի պակաս կա, համ Երևանում, համ ստեղ էլ ինձ թվում է շատ մեծ պակաս կա։ Անցկացրել ենք հարցազրույց բենեֆիցիանտների հետ, ընտրել են արդեն ով պետք է մասնակցի այս ծրագրում, ուսանողները եւ որոնք պետք է սովորեն ինչ որ մի որևէ ուղղությամբ ծրագրավորման որևէ ուղղությամբ։ Այն ուղղությունը, որը որ մեզ անհրաժեշտ է ապագա մեր աշխատանքում, ով որ կհասնի արդյունքի, ով որ հաջողության կհասնի եւ համապատասխան գիտելիքներ ձեռք կբերի, հնարավոր է, որ հետագայում արդեն աշխատեն մեր ընկերությունը։ Հայտ ներկայացրած երիտասարդների մեծ թիվը միջազգային ընկերությունների ներկայացուցիչներին անակնկալի է բերել։ Տեղեկատվական ոլորտով հետաքրքրված են շատերը, բայց հարցազրույցով ընտրել են 100 լավագույնին, ովքեր էլ հնարավորություն են ստացել մասնակցել այս դասընթացներին, այնուհետ նաեւ վերապատրաստվելու են միջազգային կազմակերպությունների մասնաճյուղերում։ Տեսնենք, թե հետագայում քանի հոգի արդեն ունենան գիտելիքները և հնարավորություն կունենան աշխատելու մեզ մոտ։ Վեբ ոլորտը սիրում եմ, դրա համար վեբ ոլորտում արդի ժամանակներում խորանալու լավ առիթ է, Quickstart կազմակերպությունների հետ մեկտեղ կարող ես որակավորումը ավելի բարձրացնել։ Հարցազրույց անցել ենք մի քանի կազմակերպությունների ներկայացուցիչների մոտ, ու դասընթացից հետո արդեն մենք ներս կարողանանք ընտրել, որ կազմակերպության հետ համագործակցենք, որ կազմակերպությունում աշխատենք։ Մասնակիցների շատերն են մի քանի ընկերությունների պահանջներին համապատասխանել, դրանից ընկերությունների կորտն ավելի է բարտացել։ Այս պարագայում շահողի դերում աշխատանք փնտրողն է հայտնվել, դասընթացների մասնակիցն ինքն է ընտրելու իր ընկերությունը և հիմա խնդիր ունի գործատուն իր գրավիչ կողմերը ներկայացնելու։ Մեզ առաջարկեցին տարատեսակ ծրագրավորողներ, տարատեսակ աշխատուժեր, հիմա այս պրեզենտացիան նրա համար է արվում, որ աշխատուժը ինքը որոշի, թե որ ընկերության կողմն է անցնում, և մենք մեր խնդիրն է լավագույնս ներկայացնել մեր ընկերությունը, որպեսզի այդ աշխատուժը մեզ ընտրի։ Եթե ինձ ընտրեին երկու կազմակերպություններից և Երևանից և Գյումրից, ես գնախնդրեմ հենց Գյումրի աշխատատեղը։ Տեսնելով տեխնոպարկի տարածքը, հնարավորությունները և աշխատասենյակները, իրենք նաև հետաքրքրվում են, թե ինչ պայմաններով կարող են գալ և աշխատել Գյումրիում, որպեսզի այդ 10 հոգին աշխատեն հենց տեղում և չգնան Երևան։ Հարցազրույցից հետո ու ծրագրի մեկնարկից կարճ ժամանակ անց այն ընկերությունները, որոնք մասնաճյուղեր չունեին Գյումրիում, արդեն շահագրգիռ են դրանք բացել։ Տեղեկատվական տեխնոլոգիաների տեղի պոտենցիալ աշխատուժը հաճելիորեն զարմացրել է գործատուներին։ Ճիշտն ասած, չենք պատկերացում, որ ստեղ այդքան կվալիֆիկացված ուժի հնարավորություններ կա, էլի։ Հրա համար Գյումրու մասին դաժե չենք էլ մտածում։ Պոտենցիալը շատ մեծ է, հենց մեր ղեկավարությունն էլ այդ պոտենցիալը տեսնելով ներդրումը կատարել է այս շինությունը ստեղծելու, կառուցելու համար և հետագա իր գործունեության համար։ Աշխատաշուկայի պահանջներին համապատասխան մասնագետների պատրաստումը միայն աշխատատեղերի ստեղծում չի ենթադրում, այլև տեղեկատվական տեխնոլոգիաների շուկան ապակենտրոնացնելու նպատակ է հետապնդում, իսկ Գյումրիում մասնաճյուղերի հիմնումը հնարավոր նախադրյալներ է ստեղծում։ Լուսինե Կիրակոսյան, Ռուբեն Գալստյան, Հորիզոն։